Սի գիտակցված արաշկա։ Իսկ հատուկ զորքերում ծառայած ոստիկանը սրա համար ինչ բացատրություն ունի։ Առայժմ չունի։ Մեր առաջադրանքը հետևյալն է. գտնել պրոֆեսորին, պարզելով գրավել լաբորատորիան։ Հետո հասնել կառավարման կենտրոն ու դուրս գալ ստերից։ Իսկ նրանք կարողանան։ Այլապես մենք շատ վատ վիճակի մեջ կհայտնվենք։ Անուշ, ստեղ ինչ ուզում ալնի չվախենաս։ Ես միշտ քեզ կպաշտպանեմ։ Դա ամենը սխալ եզրակացության է։ Երկրորդ փուլին անցնել չենք կարող։ Խորենը, Դավիթը, Անուշը, ընկել Արտակը, գնանք կառավարման կենտրոն։ Ես չեմպիոնը Արսենը կգնանք պրոֆեսորի հետևից։ Գնում եմ լաբորատորիա։ Դու չես մտնելու լաբորատորիա, հասկացի։ Ոտքը այնտեղ չի լինելու։ Մահվան Ջոկատը, այսօր, Արմենիա պրեմիումի եթերում։